Աշխատում ենք այդ ուղղությամբ, բոլորս էլ հասկանում ենք, որ դա հեշտ ծրագիր չի, դրա համար բոլոր ներդրողների հետ առանձին կանում, ուրեմն գիտենք ինչ ենք ուզում, ինչ ենք անելու, ինչ ենք առաջարկելու ներդրողին, մենք այսօր ինչ ենք առաջարկում, ոնց ենք շահագրգռելու, որպեսզի մեր հետ իրականացվի ծրագիրը Հայաստանում։ Մենք ունենք ստորագրված մեկ ներդրողի հետ կոնցենսիոն կառավարման հանձնած, իրենց հետ շարունակում ենք քննարկումը։ Աննախարար, երկու արձ, եթե կարելի է, արդյոք այս կազմը, այս կառույցի փակումը նշանակում է, որ կառավարությունը մոտ ապագայում իրատեսական չի համարում երկաթուղու կառույցը, դրա համար 11 հոգու աշխատանք ավելորդ է համարում, և երկրորդ, ձեր գնահատմամբ Հայաստանի տնտեսությունը, ներդրումային միջավայրը ինչքանով է նպաստավոր երկաթուղու, հայ-իրանական երկաթուղու կառուցման համար? Առաջին հարցին ես պատասխանեցի արդեն, որ դա չի նշանակում, որ եթե այդ կառույցը փակում է ուրիշ կառույցներին, ես իմ ելույթի մեջ նշեցի, որ դա փակվում է միայն օպտիմալացման պահանջով, իսկ երկրորդ հարցը, որ Հայաստանը ինչքանով է ներգրավելու այս և հետաքրքիր, դրան իհարկե հետաքրքիր է, ինչի համար, որովհետև դա ամենակարճ տարածքի ճանապարհն է Հայաստանը։ Դուք իրատեսական կառավարությունը իրատեսական համարում եք մոտ ապագայում, որ երկաթուղին կառուցվի։ Ժամկետներ չեմ կարող ասել մոտ ապագայում թե երբ, բայց իհարկե դա ծրագիրը կառավարության հսկողության տակ։ Որ այլ երկրներ ավելի շուտ իրականացնեն այդ ծրագիրը, եթե Հայաստանը դուրս կմնա այդ ծրագրից ընդհանրապես, մենք տնտեսական Գիտեք, տարբեր երկրներ տարբեր ծրագրեր ունեն, կառուցում են, դա չի նշանակում, որ Հայաստանը, եթե նայի ինչ-որ ուրիշը կառուցում է, մենք չպետք է անենք, մենք էլ մեր տեսանկյունից պետք է մոտենանք և մոտենում ենք և ծրագրերը քննարկում ենք։ Ինչի՞ է կարծում, որ անիմաստ կարող է լինել։ Գիտեք, տրանսպորտային փոխադրումներ կատարում են այսօր և Թուրքիայով, և Ադրբեջանով, և Հայաստանով, դա նոր ուղի է, ես չեմ կարծում, որ դա կարող ենք դուրս մնալ։ Դուք կարող եք ասել, որ լինելու է երկաթուղին։ Օրինակ ձեր նախորդը պարոն Բեգլարյանը վստահաբար ասում էր, որ այո կլինի, դուք ինչ կարծիք ունեք։ Ցանկալի է, որ լինի, և աշխատանքներ կատարում է ամեն տեսակետի, որ լինի։ Պարոն նախարար, կասեք ինչ որ երկրներից են, միայն Պարսկաստան, թե այլ երկրներ են դիտարկում։ Տարբեր երկրներ, ինչի՞ միայն Պարսկաստան։ Պարոն նախարար, Փաթեթը ինչքան է գնահատվում, կառուցման համար որքան գումար է անհրաժեշտ, և ի վերջո հիմա որ տարբերակն է արդյական, այսինքն Սևանով, այդպես Սևան մարդ ունի, Սյունիք, այդպես։ Մոտակա հաշվարկներով դա մոտավորապես 3 միլիարդից ավել է մի քիչ, 3-2 միլիարդ, բայց շատ կոպիտ հաշվարկ է, որովհետև դեռ նախագիծը չկա, վերջնական, բայց քննարկում են երկու ուղղություն դեպի Սևանի, այնտեղից միանա երկաթգծին, և քննարկում են նաև տարբեր ուղություններ դեպի Երազ, բայց ավելի ստույգ այսօր, որ քննարկում է, դեպի Սևանի ավազան։ Պարոն նախարար, այսինքն ներեղություն նախագահի հայտարարությունից 2008 թվականի հոկտեմբերին անցել է 9 տարի, ավելի քան 8 տարի, ինչու վերջնական նախագիծը 8 տարվա ընթացքում պատրաստ չէ։ Նախագիծ կա, բայց վերջնական չի, ես այն։ Իսկ ինչու պատրաստ չէ, ինչ կարող եք ասել։ Որովհետև կառուցապատողը պետք է ինվեստորը, ովքեր որ ներդնում կատարի, ինքը պետք է անի իրեն հարմար նախագիծ։ Ինչ է, կարծում ես տարիներ ընթացքում պետության խնդիրը որ նայել, որ ծրագիրը մինչև որ ուղղակի ծրագիր է և դեռ բանակցում։ Գիտեք ինչ, դա շատ մեծ ծրագիր է, և այդ ծրագիրի իրականացման համար ժամանակ է պահանջում, ես չեմ կարող գնահատել, դա երկար ժամանակ է, թե կարճ, բայց ժամանակ պահանջում է, ցանկացած այդպիսի մեծ ծրագիրը պահանջում է ժամանակ։ Պարոն նախարար, դու գիտեք գաղտնիք, ինչպես ստացվեց, որ Բաքու, Թբիլիսի, Կարս երկաթուղին
արդեն շինարարությունը գրեթե ավարտվում է, նորմալ գործարկվում է եւ դրանից Հայաստանը դուրս մնաց կրկին, շրջանցեցին Հայաստանը։ Եւ այս ծրագիրը, որը մեր համար ռազմավարական նշանակություններ նաեւ երկար ժամանակ է ձգտվում է։ Սա հարցի պատասխանը։ Դուք հարցը ձևակերպեցիք որպես գաղտնիք, եթե որպես գաղտնիքը, գաղտնիքը չգիտեմ։ Իսկ խնդիրը որտեղ է, գիտեք, ձեզ համար պարզ է իրողության։ Ներդրումային ծրագիրը այնտեղ ավելի արագ իրականացվում է։ Բան արդյունքներից Հայաստանի տնտեսությունը գրավիչ է, արդյոք Հայաստանի տնտեսությունը այս պոտենցիալ ներդրողին այդ գումարը հետ կվերադարձնի։ Այս պոտենցիալ ներդրողի համար ոչ միայն Հայաստանի տնտեսությունն է, այլև միջանցիկ ճանապարհը Հայաստանով, այո, կա Հայաստանով Իրանից մինչև Սևծով։ Եվ կարող եք ինչ-որ թվեր հնչեցնել, օրինակ գործարանից 10 տարի անց ինչ գումար կարող է ապահովել, եթե կա հաշվարկ։ Ոչ, չեմ կարող հիմա հնչեցնել, բայց մոտակա բիզնես պլանով մոտավորապես դա ունենում է յետ գնման ժամկետ, կարող է սխալվեմ մոտ 22 տարվա։ 22 տարվա ընթացքում նոր ներդրած հետ գնում։ Այո, դա մոտավորապես շատ մոտավոր հաշվարկներ են, որովհետև հաշվարկը կարող է լինել ստույգ միայն այն դեպքում, երբ որ նախագիծը հաստատված լինի եւ գնային արժեքը հաստատված։ Պարոն Մարտիրոսյան, հնարավորություն է, որ լուծարվում է 2011-ի թվականից բյուջեից ստանում է գումարներ։ Չլսեցի հարցի մասին։ Այն հնարավորությունը, որ այսօր լուծարվում է 2011 թվականից բյուջեից ստանում է գումարներ։ Կնշեմ երկու արդյունք, ինչ արենք այդ ընթացքում, ինչ երկաթգծերակարծությունը։ Մենք դրա համար հիմա օպտիմալացնում ենք, որ ավելի քիչ ծախս։ Որքան դժվար է ծախսել այդ կառույցի վրա ստեղծումից ի վեր։ Ну, եթե տարեկան այսօր հայտարարեցի 37 միլիոն կտնտեսվի, 37? Այո։ Այսքան տարի անիմաստ 2009-ից ոչ անիմաստ չի աշխատել, ինքը աշխատանքներ արել է, քննարկումներ արել է, այդ ընթացքում ունենք պայմանագիր մեկ կոնցեսիոն կառավարիչի հետ, ովքեր որ ուսումնասիրությունը արել են, թե քանի տունել է հարկավոր, քանի կամուրջ եւ ինչ ճանապարհ։ Իրենք աշխատանքներ արել են, դա այնպես չի, որ իրենք աշխատանք չի կատարել։ 185 միլիոն դրամի դիմաց այդ աշխատանքներն են արել։ Քիչ աշխատանք չի կատարվել։ Ես չեմ կարող գնահատել 185 միլիոնի համար դա շատ է թե քիչ է, բայց աշխատանքներ կատարվել են։ Հիմա այս ընթացքում նպատակը հարմար են գտնում, որ այդ աշխատանքը կատարի ուրիշ ոչ։ Ո՞վ է փոխարինելու այդ ընկերությունը, եթե սկսեն աշխատանքները։ Ես նշեցի արդեն, դա ունենք երկաթուղու վարչություն եւ երբ որ օրը հասնի մրցույթներին հայտարարելուն, դա կկատարի տրանսպորտների իրականացման ծրագրերի իրականացման ցիկլ։ Կոնսեսիոն կառավարչի անունը կասեք ու մենք այն բանակցումով է այդ պոտենցիալ ներդրողը։ Դա ինչպես Ռուսիա ընկերությունն է։ ՀԶ Ռուսիա, այո, Ռուսիա ՀԶ ընկերությունն է։ Բան, ախորը եթե եկել եք հարաբերական ներդրողի։ Այո։ Եվ տուրիստի համար գրա։ Շաբաթորն եմ երթևեկելու, կարող եք գալ, հետոս երթևեկեք։ Ես շաբաթորը պլանավորում եմ մեկնել Սևան, որովհետև մոտակա ժամանակներս արդեն տուրիստական սեզոնը կբացվի եւ ուզում եմ տեսնել ինչ ճանապարհով է գնում, ինչ ժամանակով, ինչ բարդություններ կարող է լինել, եթե հետաքրքրություն կա։ Ոչ, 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 բիզնես կուպե չեն նստացնում, ես սովորական գնացք եմ խնդրել, որ ապահովեն եւ եթե ուզում եք, կարող եք գալ մասնակցել։ Իսկ Վրաստան երկաթուղու հետ համը շաբաթորը ժամը 10:30-ից լինելու են։ Դուք այսինքն երկաթուղու կայարանը։ Բան նախարար, հյուսիս հարավի մասին եկեք խոսենք, էլի։ Էրիկ տնորեն փոխվեց հյուսիս հարավ։ Այո։ Ես ուզում եի ձեր տպավորությունը։ Հյուսիս հարավի տնորեն չի փոխվել, ես ձեզ ասեմ, հյուսիս հարավ եւ տրանսպորտի ցիկը միավորվեց իրը։